Ողջույն, սիրելի հայրենակիցներ, եթերում Նոյան տապանն է։ Եւ այժմ մենք զրուցելու ենք պարոն Հրաչյա Արզումանյանի հետ, ռազմական եւ անվտանգության հարցերով փորձագետ, քաղաքագիտության դոկտոր։ Ողջունում եմ, պարոն Արզումանյան։ Ինչպես միշտ, շատ-շատ ուրախ եմ եւ շատ շնորհակալ եմ, որ ընդունել եք հրավերը։ Ձեզ էլ շնորհակալություն։ Ես կուզենայի սկսել Թուրքիայի նախագահ Էրդողանի խոսքերով, խոսքերից սկսենք, ճիշտ է, Նիկոլ Փաշինյանը եւս այսօր ելույթ է ունեցել, կանդրադառնանք, բայց հետաքրքիր ձևակերպում եմ դուրս բերել Էրդողանի խոսքից։ Նա ասում է, Թուրքիան ցանկանում է Ադրբեջանը տեսնել որպես Հարավային Կովկասում խաղաղության ճարտարապետ։ Ես կխնդրեմ, որ դուք մեկնաբանեք սա, ոմանք ենթադրում են, որ սա կարելի է ընկալել որպես հորդորում Ադրբեջանին, որ տես Ադրբեջան Հայաստանի հետ ուրեմն խաղաղ պայմանագիրը կնքելու հարցում գնդակը քո ձեռքում է, որոշումը քոնն է, դու հենց որոշես, որ արդեն ժամանակն է, կարող ես ստորագրել եւ հորդորում եմ քեզ ստորագրիր, դու ես ճարտարապետը խաղաղության։ Ոմանք էլ այլ կերպ են կարծում, դուք ինչպես։ Պետք չէ շտապել իմ կարծիքով եւ պետք է հասկանալ, չմոռանալ ով է խոսում խաղաղության մասին։ Եւ այստեղ ավելի շուտ կարելի է հիշել Օրուելյան 1984 հայտնի վեպը, որտեղ խաղաղությունը դա պատերազմ է, պատերազմը դա խաղաղություն Ամեն ինչը շուռ է Երբ Էրդողանը եւ Ալիևը խոսում են խաղաղության մասին, Պուտինը խոսում են խաղաղության մասին, սովորաբար դա նշանակում է պատերազմ։ Թուրքիան, Թուրքիայի քաղաքական գործիչների, Էրդողանի բառապաշարում խաղաղությունը դա պատերազմ է։ Դրա համար երբ Էրդողանը խոսում է, որ ինքը կուզենա, որ Ադրբեջանն լինի ճարտարապետը, դա փաստորեն, եթե փորձենք սովորական, նորմալ բառապաշարով, խոսքերով հասկացողությունները ձևավորել, դա կնշանակի, որ Էրդողանը տեսնում է, երբ Հարավային Կովկասի անվտանգության համակարգի ճարտարապետն է Ադրբեջանը։ Հետո ուղղակի պետք է հիշել, որ Ադրբեջանը այսօր անվտանգության հարցերում դա փաստորեն Թուրքիայի մի մասն է, երկու պետություն, մի ազգ եւ այլն եւ այլն։ Դա նշանակում է, որ Էրդողանը հայտարարել է, որ ինքը ուզում է տեսնել փաստորեն, որ Թուրքիան է ճարտարապետը Հարավային Կովկասի անվտանգության համակարգի։ Թուրքիան ինքն է իրան տեսնում ոչ թե Ռուսաստանի, Իրանի հետ, բայց միայն Թուրքիան։ Եվ դա հասկանալի է, որտեղ Ռուսաստանը ուկրաինական պատերազմում թուլացել է, Իրանն է թուլացել իսրայելական պատերազմի հետևանքով եւ ինքը կորցրել իր պրոքսի հզորությունը տարածաշրջանում, այդ երկու ուժային կենտրոնները թուլացած են եւ Թուրքիայի համար բավականին լավ պայմաններ են ստեղծվել, երբ ինքն է վերցնում իր վրա Հարավային Կովկասի ճարտարապետությունը, եւ դա նշանակում է, որ ինքը տեսնում է Հարավային Կովկասը որպես Թուրքիայի աշխարհի մի մաս, Թուրքիայի անվտանգության մի մաս, Օսմանյան կայսրության մի մաս նորից։ Ինքը վերականգնում է եւ մտադիր է վերականգնի Օսմանյան կայսրության ազդեցության ոլորտը, սահմանները ոչ թե միայն Մերձավոր Արևելքում, ոչ թե միայն Էգեյան ծովում, ոչ թե միայն Հյուսիսային Աֆրիկայում, բայց նաև Կովկասում։ Եվ դա բնական է, դա այն ռազմական ուղղությունն է, աշխարհաքաղաքական ռազմավարության ուղղությունն է, որ ինքը սկսել է իրականացնել երկրորդ Արցախյան արշավից հետո, 2020-23 թվականից հետո։ Այն ժամանակ արդեն ստորագրել է հայտնի դեկլարացիան, Շուշի դեկլարացիան, չեմ ուզում Շուշի ասած լինեմ, ներեցեք, որտեղ ամեն ինչ հստակ ասված էր։ Եվ դա Թուրքիայի կայսրությունը, վերականգնող կայսրությունը քայլ առ քայլ գնում է իր ճանապարհով։ Այսինքն, այլ կերպ ասած, դուք համարում եք, որ այդ ձևակերպմամբ Ադրբեջանը որպես Հարավային Կովկասի խաղաղության ճարտարապետ, դուք նկատի ունեք, որ ազդեցության մասին է, Հարավային Կովկասում թուրքական ազդեցության մասին է Ոչ թե խոսվում։ ազդեցության ճարտարապետ, то есть դա ինքը եթե ճարտարապետ է, դա ոչ թե ազդեցության Ավելի շատ, հա։ Ինքը արդեն տերն է։ Ավելի շատ։ Ինքը վերցրել է եւ ինքն է ձևավորում ոնց պիտի լուծվեն պրոբլեմները, անվտանգության պրոբլեմները Հարավային Կովկասում եւ ոնց պիտի ձևավորվի խաղաղությունը։ Մենք գիտեք, բայց թուրքը ոնց է խաղաղության հասնում։ Հասկանալի։ Շնորհակալություն։ Պատերազմի միջոցով, այսինքն, դուք նկատի ունեք։ Սիրիայում տեսել եք ոնց է տեղի ունենում, ոնց է Թուրքիան խաղաղության հասել Սիրիայում ալավիտների նկատմամբ մեծ եղեռնի մեթոդներով։ Պետք չէ հորինել ինչ-որ բան կամ սպասել ինչ-որ սպասումներ ունենալ։ Թուրքիան մտնում է տարածաշրջան եւ հասնում է խաղաղության Մեծ Եղեռնի պատերազմի միջոցով, ցեղասպանության միջոցով, ոչ մի բան չի փոխվել։ Օսմանյան կայսրությունը մնացել է Օսմանյան կայսրություն, ուղղակի 21 դարում, թուրքը մնացել է թուրք, ռուսը մնացել է ռուս, հայը մնացել է հայ, եւ համոզված եմ կմնա հայ։ Դրա համար ավելի պրոբլեմ չկա իմ կարծիքով, ավելի շուտ պարզեցվում է վիճակը մեր հարաբերությունները Թուրքիայի հետ, այդպես ասեմ, Հայաստանի հարաբերությունները Թուրքիայի հետ։ Մեզ հստակ ասում են ոնց է տեսնում Թուրքիան ապագան։ Պարզապես այստեղ, քանի որ Սիրիան հիշեցիք, մենք հիշում ենք այս անցած շաբաթ ձևակերպումը, որ այլևս Սիրիա անունով երկիր չի լինի, Սիրիան կմնա բաժանված պետություն։ Հիմա Իսրայելը եւ Թուրքիան իրար մեջ որոշում են, որ հատվածը, հարավայինը ում, հյուսիսայինը ում, որտեղ ով ռազմաբազա։ Այո, դուք համաձայն եք դրա հետ, որ Ես համաձայն եմ, Գայան, ես տարուից հասնում եմ դրան, այո, Սիրիան չկա, կազմալուծված է, եւ դուք գիտեք, հիշում եք, միշտ խոսում էի դրա մասին, ես միշտ ասել եմ, շեշտել եմ ռուս-թուրքական դաշինքի նպատակները ռազմավարական մեր տարածաշրջանում տալ հայկական հարցի վերջնական լուծում։ Վերջնական լուծումը նշանակում է Հայաստանը որպես պետություն իրավունք չունի գոյատևել քաղաքական քարտեզի վրա, հայը որպես ազգ, քաղաքակրթություն, մշակույթ եւ այլ պիտի ջնջված լինի հայկական լեռնաշխարհից։ Թուրքիա Ռուսաստանի հետ քայլ առ քայլ տարիների ընթացքում գնում են ճանապարհով։ Դրա համար, այո, Սիրիայում պրոբլեմը լուծվել է։ Սիրիան կազմալուծվել է եւ նույնը կսպասի Հայաստանին, եթե մենք չանենք աշխատանք, չդիմադրենք։ Սիրիան չկարողացավ դրան դիմադրել, ինչպես դուք նշեցիք։ Մենք ունենք ժամանակ ու հնարավորություն, հարցնում եմ, դրան դիմադրելու։ Առաջինը մենք պիտի հասկանանք, որ խնդրի, պրոբլեմի դրվածքը այսպես է։ Եվ այստեղ կա մեծ պրոբլեմներ, որովհետև Հայաստանի իշխանությունները չեն ուզում ընդունել իրականությունը։ Իրանք հորինում են ինչ-որ հայ իրականությունը եւ գտնում են այնտեղ, որտեղ ինք տեսնում են հնարավորություններ խաղաղություն Թուրքիայի, Ադրբեջանի հետ, չհասկանալով, չուզելով հասկանալ, խորանալով, ինչ է հասկանում խաղաղության տակ Թուրքիան ու Ադրբեջանը, ինչ է հասկանում խաղաղության տակ Ռուսաստանը։ Մենք տեսնում ենք ոնց է խաղաղության հասնում Ռուսաստանը Ուկրաինայում մեր աչքերի առջև։ Եվ նույն ճանապարհը, նույն մեթոդները, նույն ոճը, նույն նպատակը դրվում է մեր Հարավային Կովկասում։ Ռուսաստանը, Ռուսաստանի կայսրությունը, Սովետական Միությունը հայտարարում է, որ հետսովետական պետությունները պետական ինքնաիշխանություն չունեն։ Դա անհրաժեշտական են, իրանք պիտի լինեն իրանց Ռուսաստանի կայսրության մաս, այստեղ խոսելու բան չկա։ Էրդողանը այստեղ հայտարարում է, որ չէ, ներեցեք, պարոն Պուտին, իմ լավ ընկեր, դու այնքան թուլացել ես, որ Կովկասը ես քեզանից պոկում եմ, որովհետև Կովկասն եղել է Օսմանյան կայսրության մաս երկար դարեր, դու ուղղակի 2 տարի ես եղել կայսրության մեջ, երկու կայսրություններ, եւ կա, հա, Իրանի Պարսից կայսրությունը, որը նույն ձևի ունի հիշատակ, հիշողություն կայսրական եւ նույն ձևի ունի ամբիցիաներ, որը նայում է Հայաստանի, Հարավային Կովկասին որպես Պարսից կայսրության մի մաս։ Ստեղծվել է մի իրավիճակ, մի անվտանգության միջավայր, որտեղ երեք վերականգնվող կայսրություններ հայտարարում են իրանց իրավահաջորդության իրավունքների մասին Հարավային Կովկասի եւ Հայաստանի տարածքի վրա։ Եվ որևէ մեկ իրանցից չեն տեսնում Հայաստանը եւ Հայաստանի Հարավային Կովկասի ուրիշ պետություններ որպես առանձին նույն պետություններ, որպես ինքնաիշխան պետություններ։ Իրանք պիտի լինեն նահանգներ կամ կիսված լինեն։ Արևմտյան Հայաստանը մտնում է վիլայատի կարծիքով Թուրքիա, այս մի կողմը մտնում է Իրան, մի կողմը Այդ Իրանի պահն էր հետաքրքիր։ Փաստորեն Ռուսաստանը դուք ասում եք, այո, տեսնում է իր կազմում, Թուրքիան դուք ասում եք որպես Եվ չէ, պետք չէ մոռանալ, որ Իրանն նույն ձևի է նայում։ Պետք չէ խաբվել։ Իրանն էլ է վերականգնել իր տարածաշրջանային ազդեցությունը եւ Իրանը նույն ձևի աշխատում է եւ գործում է որպես ուժային կենտրոն, որպես կայսրություն։ Ուղղակի Իրանը փոխակերպվել է եւ Իրանը կառուցել է թեոկրատիկ ռեժիմ եւ թեոկրատիկ կայսրություն։ Թուրքիան կառուցել է լիբերալ, հիմա կառուցում է իսլամիստական եւ Օսմանյան կայսրություն է ուզում վերականգնեցնել։ Ռուսաստանն է վերականգնում է Ռուսաստանի կայսրությունը, Պյոտր Առաջինը սկսած եւ այլ եւ այլ։ Ուղղակի այստեղ պետք է հասկանալ եւ ընդունել իրականությունը, այդ բոլոր երեք ուժային կենտրոնները, վերականգնող ռևիզիոնիստ կայսրությունները չեն տեսնում Ադրբեջանը, Ռուսաստանը, Հայաստանը որպես ինքնիշխան պետություններ, միայն որպես նահանգներ։ Եվ խոսքը գնում է ոնց են կիսելու եւ ով է լինելու ճարտարապետը, ով է ձևավորելու այս կտորի ապագայի հարաբերությունները։ Եւ այստեղ Էրդողանը հայտարարեց, ելնելով նրանից, որ Իրանը եւ Ռուսաստանը թուլացել է, ես եմ վերցնում, ես եմ ասոր հզորը։ Եւ հայկական իշխանությունը, հայկական պետականությունը, հայ ազգը պիտի հասկանա, որ վիճակը այսպես է եւ խայտառակ ձևի դժվար է։ Եւ մեծ սպառնալիքների գոյատևական եւ գոյաբանական սպառնալիք է առջեւ կանգնած, որտեղ խոսքը գնում է ոչ թե միայն պետության ոչնչացման, մենք հստակ եւ պարզ գիտենք, եթե վերջանում է, ոչնչացնում է Հայաստանի Հանրապետությունը, վերջանում է հայ ազգի այս 21 դարում հայ ազգի ներկայությունը հայկական լեռնաշխարհում։ Մենք պիտի մտածենք եւ լրիվ փոխենք մեր մոտեցումը։ Եւ վտանգվում է ինքնությունը։ Ինքնությունը մենք պիտի դնենք, լուծենք ուրիշ պրոբլեմը։ Դուք Վրաստանն էլ հիշատակեցիք, փաստորեն ասում եք այդ երեք հանրապետությունները նախկին խորհրդային միության, Ադրբեջանը արդեն դուք դիտարկում եք որպես Թուրքիայի Ադրբեջանի հարցը լուծված է։ Լուծված է։ Հայաստանի շուրջ դուք ասացիք եւ երեքն էլ հավակնություն ունեն Ռուսաստան, ներողություն, Ռուսաստան, Թուրքիա եւ Իրան, դուք Վրաստանն էլ նշեցիք, Վրաստանը որ ազդեցությունների կամ ինչ հոսանքների տակ է եւ հետո արդեն հայ-իրանական ենք անդրադառնալ։ Վրաստանը բավականին հեշտ առանց պրոբլեմների հարմարակերպում էր վիճակին։ Ավելի շատ դեպի Թուրքիայի հա Իր համար պրոբլեմ չկա, ժամանակ ա եղել է ինքը հարմարակերպվել է Օսմանյան կայսրության, երբ պահը փոխվել է ինքը դարձել է Ռուսաստանի կայսրության հիմնական պետությունը, որի վրա հիմնվելով Ռուսաստանը իրականացնում է կայսրական քաղաքականությունը Հարավային Կովկասում, Կովկասում, այնտեղ պրոբլեմ չկա։ Այստեղ Ադրբեջանի համար իսկի պրոբլեմ չկա, Ադրբեջանը նոր ձևավորված պետություն է եւ ժողովուրդ չեմ կարող ասել, թե պիտի ասել ժողովուրդ է, որը առանց որևէ պրոբլեմի դառնում է թուրքական ինքնիշխանության մի մաս, իրանք այդ ճանապարհի վրա են, այստեղ պրոբլեմ չկա։ Այստեղ պրոբլեմ ունի միայն հայը։ Ինչու է Վրաստանը, ինչու է Հայաստանը տեսնում դա այդտեղ էգզիստենցիալ խնդիր, Վրաստանը ըստ ձեզ չի տեսնում։ Որովհետև Վրաստանի համար այդ հարցերը լուծվել են ժամանակին, ես ելնելով տեսնում եմ ուղղակի Վրաստանի պատմությունը նայելով, տեսնում եմ, որ իրանք կհարմարվեն այդ պրոբլեմին եւ իրանք ունեն իրանց ինքնիշխանության եւ ինքնության պրոբլեմները, որը ես չեմ ուզում խորանալ, որովհետև Բայց նրանք ավելի ուժեղ են փաստորեն։ Չէ, իրանք ուժեղ չեն։ Ներսից ավելի ուժեղ են, քան մենք։ Նրանց կորիզը փաստորեն Չէ, Գայան, իրանք ավելի խայտառակ պրոբլեմներ առաջ են կանգնած, քան թե մենք, իրանք կիսված են ներքում, այնտեղ կա Ադրբեջանի, ադրբեջանական, թուրքական, ազերական մեծ համայնք, այնտեղ կա Ջավախք, այնտեղ կա Աբխազիայի, Օսիայի պրոբլեմները, որը հնարավորություն է տալիս Ռուսաստանի ներխուժել պրոբլեմների մեջ։ Վրաստանի վիճակը ավելի դժվար է այսօր, այդ ինքը կարողացել է այդ պրոբլեմները լուծել, ստաբիլիզացնել վիճակը, ընդունելով Միացյալ Նահանգների ներկայությունը, կառուցելով հատուկ հարաբերություններ ռազմավարական եւ ռազմական ոլորտում Միացյալ Նահանգների հետ, բայց հիմա նոր Վրաստանի վերնախավը, իշխող վերնախավը, որ եկել է իշխանության, փոխում է իր վերաբերմունքը, հարաբերությունները եւ նորից ուզում է կառուցի հարաբերություններ Պուտինի հետ, Ռուսաստանի կայսրության հետ։ Երևի ելնելով այն տենդենսների, որոնք իրանք տեսնում են, որ այստեղ Ռուսաստանն է գալիս։ Չգիտեմ, ես չեմ ուզում հիմա խորացնեմ, չակետներում, միշտ չի հետաքրքրում չակետներում Վրաստանը ոնց է որոշելու Վրաստանը։ Մենք պիտի նկատի ունենանք, եւ ես հույս ունեմ, որ Վրաստանը չի փոխելու ռազմավարական վեկտորը դեպի Եվրոպա, դեպի Միացյալ Նահանգներ։ Բայց ինքը ավելի դժվար վիճակում է, բայց ինքը ունի ինչ-որ պայմանավորվածություններ Եվրոպայի հետ, Միացյալ Նահանգների հետ եւ կարող է ինչ-որ ձևով երաշխիքներ ունենա։ Հայաստանը ուրիշ վիճակում է լրիվ։ Մենք չկօգտագործենք ժամանակը երկրորդ Արցախյան արշավից հետո 2020-23 թվականից, երբ մենք կորցրեցինք Արցախը, բայց փրկեցինք փառք Աստծո Արցախի հայությունը, որովհետև ես սպասում եի ավելի դժվար լուծումների, Աստված չանի, բայց փրկվեցինք, Արցախի հայությունը փրկվեց։ Բայց երբ այդ ամեն ինչը տեղի ունեցավ, մենք կանգնած ենք լրիվ ուրիշ պրոբլեմների առջև։ Մենք մնացել ենք մենակ, բայց չօգտագործենք ժամանակը Ռուսաստանից պոկվելու համար։ Հայաստանը մտնում է այս ծանր ժամանակների մեջ, վերանայելով, չտարանջատելով, ես կուզեի տարանջատած լինի, իր հարաբերությունները Ռուսաստանի Դաշնակի հետ ռազմավարական եւ անվտանգության ոլորտում։ Հայաստանը մնում է ՀԱՊԿ-ի մաս, ՀԱՄԿ-ի անդամ։ երբ գնում են խորքային փոփոխություններ աշխարհաքաղաքական եւ գլոբալ ասպարեզում։ Եւ դա մեզ բավականին սահմանափակում է մեր հնարավորություններում։ Մենք պիտի այս վիճակում գտնենք հնարավորություններ հաստատել նոր հարաբերություններ Միացյալ Նահանգների հետ, երկկողմանի, Ֆրանսիայի հետ, Եգիպտոսի հետ, Հնդկաստանի հետ, եւ դա լինելու է շատ-շատ դժվար, որովհետեւ այն 4 հանգիստ տարին, 2023 թվականից 3 տարին, երբ Միացյալ Նահանգներում Բայդենն է եղել, երբ մենք հնարավորություն ունենանք ռադիկալ եւ շուտ լուծել մեր պրոբլեմները, մի մասը, պրոբլեմների մի մասը մենք կորցրել ենք։ Մենք զբաղված էինք, հայկական իշխանությունները զբաղված էին իշխանության ամրապնդման։ Լոկալ, նեղ, շատ խնդիր, երբ Նիկոլ Փաշինյանը եւ թիմը լուծում էր իշխանության պրոբլեմները։ Այսօր Եւ չէր լուծում Հայաստանի հայ ազգի պետականության պրոբլեմները, պետական ինքնաիշխանության պրոբլեմը, չէր լուծում հայ ազգի եւ Հայաստանի պրոբլեմները տարածաշրջանում, չէր լուծում Հայաստանի եւ հայ ազգի պրոբլեմները աշխարհաքաղաքական ասպարեզում։ Մենք կորցրել ենք ժամանակ։ Այսօր եւս նույն վիճակն է։ Այդ վիճակը խորանալու է, այո։ Ինչքան գնա, այնքան խորանալու է, եւ այդ խորությունը գնալու է հայկական իշխանությունների անգործությունից, բայց բացի դրանից սկսելու է փոխվել, արդեն փոխվում է վիճակը, անվտանգության միջավայրը մեր տարածաշրջանում, որտեղ Իրանի շուրջ կուտակվում են պրոբլեմները, եւ մենք տեսնում ենք անկանխատեսելի վիճակ Միացյալ Նահանգներում, բայց Միացյալ Նահանգներ են կանգնեցրել լայնածավալ ռազմական գործողությունները 22 թվականի, 23 թվականի, եւ Ռուսաստանը Թուրքիայի հետ որոշել են լուծել Զանգեզուրի միջանցքի պրոբլեմը, հիշում եք իհարկե։ Այն ժամանակ Միացյալ Նահանգներ են կանգնեցրել ռազմական գործողությունները, Բայդենն է կանգնեցրել։ Դուք կարծում եք այսօր այդպես վճռական չի լինի Միացյալ Նահանգների վարչակազմը։ Ոչ մեկը չի կարող ասել, Գայանե, ոնց ինչ դիրք կընդունի Տրամպը եւ Միացյալ Նահանգները այսօր։ Այսօր չկա աշխարհում որևէ փորձագետ, որը կերաշխիք կվերցնի իր վրա ինչ որ կանխատեսելի կամ պրոգնոզներ տա, այդ անհնար է։ Ոնց կգործի Տրամպը, ոչ մեկը չի կարող ասել, եւ ելնելով ես որպես փորձագետ պարտավոր եմ հաշվարկել վատագույն սցենարները, ոչ թե լավագույն կամ կենտրոնական։ Վատագույն սցենարներում մենք կարող ենք պրոբլեմներ ունենալ նաև Միացյալ Նահանգներում, ինչպես նաև ասենք Ուկրաինան ունի այսօր պրոբլեմներ Միացյալ Նահանգների հետ, կամ Իրանը կարող է պրոբլեմներ ունենա Տրամպի հետ, Միացյալ Նահանգների, որ այդտեղ նախագահ Տրամպն է։ Այս բանակցությունների արդյունքը անկանխատեսելի։ Վիճակը դարձել է ավելի բարդ, լուրջ խճճված, իսկ ես ունեմ իշխանություններ, որը չեն կարողացել հաղթահարել ավելի պարզ, հստակ պրոբլեմներ եւ սպառնալիքներ երկրորդ Արցախի արշավի ժամանակ եւ հետո։ Եվ ինձ համար հիմնական պրոբլեմը պարադոքսալ ձևով կենտրոնանում է ոչ թե աշխարհի ուժային կենտրոնների վրա, բայց հայկական իշխանությունների վրա։ Հայկական իշխանությունների վարքի, քայլերի, մարտավարության վրա, որովհետև ես տեսնում եմ, որ իրանք անկանխատեսելի են, որ իրանք թույլ են, որ իրանք պարալիզացվում են, իրանք պատրաստ չեն լինում պատրաստել պատասխան, արձագանք բարդ սպառնալիքների վրա, իրանք սպառվում են եւ ավելի շուտ ընդունում են նահանջելու ճանապարհը, չտեսնելով պրոբլեմի լուծում, ասում ես՝ պրոբլեմը քեզ եմ թողնում, սպառնալիք վերցրու, ես չեմ կարողանում լուծել, ես հետ եմ քաշվում։ Դուք համարում եք օբյեկտիվորեն լուծվող խնդիրները եւ ստեղ սուբյեկտիվ հարցեր Փաշինյանի եւ իր թիմի։ Հա, ստացվում է ունենք սուբյեկտիվ պրոբլեմ, իշխանության դեմքը, իշխանությունը որպես առաջնորդ, որպես հոգեբանություն ունեցող, էմոցիա ունեցող անձնավորություն, եւ օբյեկտիվ պրոբլեմի, որի առջեւ կանգնած է Հայաստանը եւ հայ ազգը։ Եւ ցավոք սրտի այդ երկու գործոնները տարանջատելը արհեստական է։ Քաղաքականությունը ապագան որոշում է մի առաջնորդ, որ այդ ամենը ձուլված է իրար մեջ։ Եւ այստեղ Նիկոլ Փաշինյանի անձնական թուլությունը, անպատրաստությունը, անձնական մոտեցումը դառնում է օբյեկտիվորեն գործոն հայկական ազգի եւ Հայաստանի համար։ Անձնականը դառնում է օբյեկտիվորեն, օբյեկտիվ է դառնում։ Այդպես է աշխատում քաղաքականությունը, ցավոք սրտի։ Եվ մեկ այդ ժամանակ ինձ համար հիմնական պրոբլեմը դառնում է, նորից եմ կրկնում, հայկական իշխանությունները, բայց եթե հիշենք, որ մենք ունենք սահմանադրություն, որը Սերժ Սարգսյանն է կերտել, որտեղ ողջ իշխանությունը, բոլոր լծակները կենտրոնացած են վարչապետի ձեռքերում, Նիկոլ Փաշինյանն է դառնում հայկական իշխանությունը, եւ Հայաստանի ապագան, Հայաստանի պետության ապագան մեծ մասամբ կապված է Նիկոլ Փաշինյանի հետ, եւ դա վտանգավոր պրոբլեմ է, որովհետեւ այդ պրոբլեմը դու կարող ես լուծել միայն համահազգային ողջ հայության դիմադրության կազմակերպման, որ կարողանաս չեզոքացնես Նիկոլ Փաշինյանին, չթողնես, որ ինքն անի այն քայլերը, որը կլինեն վերջնական քայլերը հայ ազգի եւ հայկական հարցի համար։ Դա լրիվ ուրիշ խնդիր է, որը պիտի հիմա ընկալի հայ ազգը, ոչ թե միայն հայությունը, որը ապրում է Հայաստանի Հանրապետության ներքո, ոչ թե միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, բայց ողջ հայ ազգը, որովհետեւ Հայաստանը, հայկական պետական ինքնաիշխանության վերականգնումը դա ողջ հայի, ողջ հայ ազգի աշխատանքի, ներդրման, ներուժի հետևանքն է։ Հայաստանը դա ոչ թե միայն Հայաստանի Հանրապետության այսօր ապրող քաղաքացիների արժեքն է եւ ունեցվածքն է, դա անցած հազարամյակների սերունդների ունեցվածքն է եւ արժեքն է եւ ապագա սերունդների է, եւ մենք պիտի բոլորս հավաքվենք հիմա, ցավոք սրտի, մենք պիտի նորից միանանք, որովհետեւ ես չեմ տեսնում, որ Նիկոլ Փաշինյանը ի վիճակի է ադեկվատ պատասխաններ տա այն սպառնալիքներին, որի առջեւ մենք բոլորս կանգնած ենք, դուք կանգնած եք, ես կանգնած եմ, որպես անձնավորություններ, որպես քաղաքացի, որպես փորձագետներ, որպես հայ։ Նիկոլ Փաշինյանը պատասխաններ չի գտնելու։ Նիկոլ Փաշինյանը խաղալու է։ Նիկոլ Փաշինյանը մանիպուլյացիաների մեջ է մտնելու, լինելով պոպուլիստ, այդ հարցերում ինքը գրոսմայստեր է, ինքը կարող է պոպուլիստացնել, խաղացնել, բայց խնդրի լուծումը մենք պիտի գտնենք որպես ազգ։ Գրոսմայստերը ներսում է միայն գրոսմայստեր, թե նա արտաքին քաղաքականության մեջ եւս այդպիսի հմուտ գրոսմայստերական հակումներ է ցույց տալիս։ Այստեղ պետք է հասկանալ, Գայանե, ընդունել, որ ցավոք սրտի միջազգային ասպարեզում Հայաստանը այսօր չկա։ Դա միայն Նիկոլ Փաշինյանի գլխում խաղերն են։ Դու պարտվել ես, դու կորցրել ես Արցախը, դու կորցրել ես բարձրունքները, դու ունես բանակ, որը չես վերականգնել։ Այդ վիճակում դու չունես հնարավորություն արտաքին աշխարհում ինչ որ դերակատար լինել։ Դու գործոն ես։ Դու գործոն ես, որի կողմը գնում են հաշվարկներ։ Եթե ուզում ես դերակատար լինես, դու պիտի սկսես ներսում փոփոխություններ, դու պիտի հրաժարվես, գնահատական տաս ինչ է քեզի տեղի ունեցել 1988 թվականից մինչև 2023 եւ շարունակող 25 թվականները, հետսովետական Հայաստանի գնահատական տաս եւ սկսես մտածել ուրիշ Հայաստանի մասին։ Ադրբեջանը շարունակում է, ինչպես գիտենք, այդ սահմանադրության թեմայով շարունակում է այսպես ոչնչացնել արցախահայության իրավունքների հարցը եւ ընդհանրապես Արցախի թեման։ Այս Անտալիայում տեղի ունեցավ, գիտենք, դիվանագիտական ֆորում, այնտեղ նաեւ Արարատ Միրզոյանն էր, նաեւ Հայաստանից լրագրողներ կային, Սիվիլնեթի լրագրողին հաջողվեց Թուրքիայի այդ հատուկ ներկայացուցիչ Քլըչի հետ հարցազրույց վերցնել եւ մեկ ձևակերպում ես կներկայացնեմ, որը տարբեր ձևով ընկալվեց Հայաստանում, մամուլում եւ փորձագետների կողմից, ձեր գնահատականը կուզենայի ասվածի վերաբերյալ։ Եւ այսպես Քլըչը հիշեցրեց, որ Ադրբեջանը պահանջում է փոփոխություններ կատարել Հայաստանի սահմանադրության մեջ, եւ հաջորդիվ նա ասեց այսպիսի ձևակերպում, որն է հենց թեման, որի մասին է իմ հարցս, ինչ ասեց նա փաստորեն։ Նա ասաց, որ դա սա Հայաստանի ներքին խնդիրն է, թե ինչպես, ներողություն, սկզբից ասեմ։ Եվ այսպես Ադրբեջանը պահանջում է փոփոխություններ կատարել սահմանադրության մեջ, Հայաստանի իշխանությունները արդեն հայտարարել են, որ ցանկանում են նաև փոփոխություններ կատարել։ Այսինքն Հայաստանը ասել է՝ այո, փոփոխություններ կատարելու եմ, բայց, ասում է Քլըչը, սա Հայաստանի ներքին խնդիրն է, հայ ժողովուրդը եւ հայկական կառույցները կորոշեն, թե ինչպես եւ երբ տեղի կունենա այս փոփոխության գործընթացը։ Շատերը կարճեցին, կարճելով կամ դուրս բերելով այդ ձևակերպումը, որ սա Հայաստանի ներքին խնդիրն է։ Իմ հարցն է, ըստ Քլըչի, ի՞նչն է Հայաստանի ներքին խնդիրը։ Փոխել չփոխելը, թե Չէ, Քլըչը բավականին պարզ է խոսում, մի քիչ դիվանագիտական լեզվով, բայց պարզ է խոսում, որ այստեղ Հայաստանը կարող է ընտրել ոնց է եւ երբ է ինքը կատարելու այն, ինչը հրամայում է եւ պահանջում է Թուրքիան, Ռուսաստանը եւ Ադրբեջանը որպես Թուրքիայի պրոքսի։ Ադրբեջանը ուղղակի խոսում է դրա մասին, դա Թուրքիայի կարծիքն է, կամքն է։ Երբ ես դու փոխում քո սահմանադրությունը։ Եվ ինչպես։ Եվ ինչպես, եւ ինչ եմ ես ուզում տեսածին որպես վերջին նպատակ ինձ համար։ Նորից եմ կրկնում, այստեղ հայկական կողմի հայ ազգի պրոբլեմն է, որովհետեւ թուրքական կողմը բավականին պարզ եւ հստակ ասել է, Էրդողանն է ասել մեկ, եկել է ժամանակը, լուծել են պրոբլեմը, որը չեն լուծել մեր պապերը։ Հայկական հարցը, որը Թուրքիան եւ Ռուսաստանը լուծում էին Մեծ Եղեռնի միջոցով, պիտի վերջնական լուծում ստանա։ Եվ եթե 20 դարի սկզբում այդտեղ Ռուսաստանի գործոնը ոչ երևում է եւ Թուրքիան աշխատում է միայնակ, Արցախի հայության Մեծ Եղեռնի ժամանակ Ռուսաստան եւ Թուրքիան միասին բաց մասնակցում էին Մեծ Եղեռնի շարունակության եւ ոչնչացվեց Արցախի հայությունը։ Եվ նպատակը մեզ ասում են, երեսներիս են ասում, որ նպատակն է ոչնչացնել հայ ազգը հայկական լեռնաշխարհում, ոչնչացնել Հայաստանը, հայկական պետական ինքնաիշխանությունը։ Եթե ես, դու, իմ իշխանությունները չեն ուզում դա լսել, դա Էրդողանի եւ Պուտինի պրոբլեմը չի, Գայանե։ Դա մեր պրոբլեմն է։ Ինչու Հայաստանը չի ուզում տեսնել իրականությունը, որտեղ գտնվում է։ Այն խոսքերը, որ դուք ասել եք, դրա մասին է։ Քո առաջ դրած են ոչ թե ուլտիմատում, ոչ թե խաղաղության պայմանագիր, ոչ թե ուլտիմատում։ Դու պիտի ստորագրես, որ դու ոչնչացնում ես։ Ուլտիմատումը նշանակում է, որ քեզ թողնում են որպես պետություն, դերակատար եւ այլ եւ այլ։ Այս անգամ չէ։ Հայաստանը քաղաքական քարտեզից պիտի հեռանա։ Եվ այստեղ բավականին պարզ, նորից եմ կրկնում, դիվանագիտական լեզվով դրա մասին քեզ ասում եմ։ Գիտեք, հետաքրքիր ձևակերպում այսօր հանդիպեցի, Սերժ Սարգսյանն էր մի փոքրիկ ինչ-որ ելույթ ունեցել եւ նա ասել է հետեւյալը, որ խաղաղության համաձայնագիր չակերտներում գործընթացը իրականում Հայաստանի դեմ մղվող հիբրիդային պատերազմի շարունակությունն է։ Այսինքն ոչ թե ընդհանրապես հիբրիդային պատերազմ է նաև արվում, այդ խաղաղության համաձայնագիրը իր բոլոր կետերով եւս այդ պատերազմի շարունակությունն է։ Համաձայն եք այդ ձևակերպմանը։ Ես ուրախ չեմ, որ Սերժ Սարգսյանը կրկնում իմ խոսքերը։ Ես չեմ ուզում լսել Սերժ Սարգսյանին, Ռոբերտ Քոչարյանին, Լևոն Պետրոսյանին, Նիկոլ Փաշինյանին։ Ես կուզենայի իրանց տեսնել դատարանում, տրիբունալում, երբ հայ ազգը կտա իրանց գնահատական արած աշխատանքի իրանց իշխանության 88 թվականից լինելով։ Ես չեմ ուզում մեկնաբանել Սերժ Սարգսյանի խոսքերը եւ չեմ անելու դա։ Շնորհակալություն։ Նիկոլ Փաշինյանի մասին ստիպված եմ խոսել, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը այսօր մեր իշխանություններն են, բայց Սերժ Սարգսյանը վաղուց ուրիշ տեղ պիտի կանգնած լինի եւ իրան կարծիքը ինձ չի հետաքրքրում։ Շնորհակալ եմ արձագանքի համար։ Նիկոլ Փաշինյանի խոսքերը մի քիչ ավելի ուշ վերադառնանք այդ թեմային, տարածաշրջանում ինչ իրավիճակ է եւ Իրանի թեման եկեք քննարկենք։ Երկու հարց Իրանի հետ։ Առաջինը այդ անուղղակի բանակցությունները շաբաթօրը, որ տեղի ունեցան Իրան Միացյալ Նահանգներ, ձեր գնահատականը ինչպիսին է, արդյոք հարցը լուծվեց։ Այստեղ պարադոքսալ իրավիճակ է։ Միացյալ Նահանգները ասում են, մեզ համար կարմիր գիծ է, որպեսզի Իրանը չունենա միջուկային զենք։ Իրանը ասում է, ես այժմ չունեմ միջուկային զենք, բայց եթե դուք հարձակվեք, եթե դուք ագրեսիա կամ որևէ մեկ ագրեսիա գործադրի Իրանի վրա, ես անմիջապես կստեղծեմ միջուկային զենք։ Եվ այսպես, ինչպես կլուծվի ձեր կարծիքով կամ ինչ միտումներ եք տեսնում։ Եվ այստեղ Իսրայելի գործոնը տեսնենք, որը կարծես թե չի ցանկանում, որ բանակցություններով այս հարցը լուծվի։ Շատ բարդ հարց է, Գայանե, հիմա պատասխանը տալ անհնար է ցավոք սրտի, որովհետև մի կողմից տեղի ունեցել է հանդիպում, Հայաստանի համար խիստ կարևոր հանդիպում է եւ արդյունքները լավն են, որովհետև երկու կողմն էլ հայտարարել են, որ իրանք գոհ են հաստատ իրանց հասած պայմանագրերի, պայմանավորվածությունների եւ մյուս շաբաթ նորից կհանդիպեն, դա լավ է եւ պիտի համակրեն եւ ինձ համար ուրախալի է եւ երկու կողմն էլ հասկանում են, որ այդ պրոցեսը մի օրում չի լուծվելու եւ այդ երկար պրոցես ալնելու, որի հետևանքում կողմերը փորձեն վերականգնեն 2015 թվականի հայտնի միջուկային պայմանագրի մոտեցումները։ Այդ լավ կողմն է։ Վատ կողմը նրանում է, որ զուգահեռ այդ պրոցեսների Միացյալ Նահանգները շարունակում են կուտակել ռազմական հզորություն Իրանի շուրջ։ Գնում է այդ կուտակումը, որը հնարավորություն է տալիս Միացյալ Նահանգների Իսրայելի հետ ռազմական գործողություններ սկսել Իրանի դեմ։ Այն, որ սկսել են բանակցություններ, այս մի պրոցեսը, գործընթացը չի կանգնեցվել։ Եւ այսօր ասել, որ գործընթացը կհաղթի, ցավոք սրտի անհնար է, որովհետեւ դուք ճիշտ եք ասում, ռազմական գործողությունները, պատերազմը Իրանի դեմ պետք է Իսրայելին։ Եւ Միացյալ Նահանգներ Իսրայել ռազմավարական հարաբերությունների դաշինքի մեջ Իրանի նկատմամբ ով է խաղում առաջի ջութակը, մի ջութակը, ես չեմ կարող ասել, այստեղ այլցոք Միացյալ Նահանգների շահերն են հաղթելու, թե Իսրայելի շահերն են հաղթելու, ես ուղղակի Երևանից չեմ կարողանում գտնել պատասխան, որովհետև եթե ելնես Միացյալ Նահանգների ազգային շահերից, ճիշտ կլինի, որ իրանք պայմանավորվեն Իրանի հետ, երբ այդ սանկցիաները մի քիչ թուլանում են, այդ ժամանակ էժան Իրանի նավթը դուրս է գալիս միջազգային ասպարեզ, դուրս է գալիս շուկա, գները, միջազգային նավթի գները ընկնում են, Ռուսաստանը հնարավորությունները շարունակել պատերազմ ընկնում են, Ադրբեջանի հնարավոր շարունակում են ընկնել հնարավորությունները եւ բոլորը շահում են այդ վիճակից։ Բայց Իսրայելին պետք է դեմոնտաժի ենթարկել Իրանը։ Իսրայելը ուզում է հասնել նպատակներին եւ Մերձավոր Արևելքում չկա մեծ խոշոր ուժային կենտրոն, որը կարող է ներկայացնել Իսրայելի դեմ սպառնալիք, ռազմական սպառնալիք, եւ Իսրայելը քայլ առ քայլ այդ ճանապարհով Եթե Սիրիայում նրանց հաջողվեց, արդեն հաջողվել է։ Դուք չեք կարծում Իրանը արդյոք իրենց ատամի տակ կարող է ընկնել այդպես։ Կարող է։ Պետք չէ թերագնահատել, որտեղ Իսրայել, Միացյալ Նահանգներ, հա։ Որտեղ Իրանում 40 տարի թեոկրատիկ ռեժիմ է, ավտորիտար ռեժիմ է։ Բոլոր ավտորիտար ռեժիմները ժամանակի ընթացքում փթում են։ Եվ այնտեղ այն ներուժը, որը կարող է ունենալ Իրանը եւ իրականությունը, ինչը ցույց է տալիս իրականությունը, դուք էլ եք եղել սովետական, ես էլ եմ սովետական, մենք, ես, դուք էլ, երկուսն էլ եղել եք սովետական Հայաստանի մաս, երբ ավտոկրատիկ ռեժիմ ես ունենում, ամեն ինչ իրականությունից հեռու է լինում։ Բացի դրանից Իրանում ունեն ներքին պրոբլեմներ, այնտեղ կա ազերիների մեծ համայնք, կա քուրդերի պրոբլեմ։ Այս բերում է դեպի Թուրքիա եւ Ադրբեջան։ Եվ այդտեղ, հա, շատ երկրներ, եւ Ռուսաստանը, եւ Թուրքիան, ոչ թե միայն Իսրայելը, հետաքրքրված են կիսել Իրանը։ Ինչպես եւ Սիրիայում տեղի ունեցավ, այս ինչ որ տեղի ունեցավ Սիրիայում Իրանը պարտվեց։ Այո։ Փաստորեն, չէ՞, պարտվեց, դուրս մնաց։ Եվ հիմա Իսրայելը եւ Թուրքիան կիսում են Սիրիան։ Եվ ինչպես կպահի իրեն Թուրքիան եւ Ադրբեջանը։ Իրանք կմասնակցեն եւ Ռուսաստանը, եւ ես համոզված եմ, եւ Ռուսաստանը, Ադրբեջանի մասին խոսք չկա, եւ Իսրայելը, եւ Թուրքիան կմասնակցեն Իրանի կիսման ժամանակ։ Եւ արևմտյան Ադրբեջանը, իրական արևմտյան Ադրբեջանը, որ Իրանի մաս է, այդ նահանգը, Ադրբեջան անվանումը մնացել, այդ կմտնի Թուրքիայի մեջ, մի կտորը կմտնի Ադրբեջանի մեջ եւ նորից Թուրքիայի մեջ եւ այլ եւ այլ։ Թուրքիան հետաքրքրված է այդ պրոցեսների մեջ։ Միացյալ Նահանգները կմտնի հարավային Պարսից ծովի կողմ, որտեղ նավթ կա եւ այլ եւ այլ։ Կիսել Իրանը նույն ձևի շատ զմայլիչ, հետաքրքիր թեմա է, եւ որը կհաղթի Միացյալ Նահանգների եւ Իսրայելի մոտ այդ խաղի մեջ, ես դժվարանում եմ ասել, Թրամփը անկախատեսելի է, ինչ որ մեկ իրան հասցնի, որ Նեթանյահուն ունի ազդեցություն Թրամփի վրա, ձեր կարծիքով։ Ոչ թե Նեթանյահուն, Իսրայելի իշխանությունները ունեն ազդեցություն Միացյալ Նահանգների վրա։ Դա հայտնի ձևավորված է, իսրայելական լոբի բավականին հզոր է եւ ազդեցիկ է Վաշինգտոնում։ Այդտեղ նշանակություն չի, նույնիսկ պիտի կգրծենք։ Եվ ուղղակի այստեղ ներսում իսրայելական ժողովրդի մեջ որ թեման կհաղթի, այստեղ հետաքրքիր ուրիշ մեծ զրույց է, մի զրույցի մեջ մենք չենք հավաքելու, որովհետև Իսրայելը կարող է նույն ձևի կազմակերպի եւ խփի Իրանին, այն ինչը աշխատել է Իրաքում, ինչը աշխատել է Լիբիայում, ինչը աշխատել է Սիրիայում, եւ այդ երեք պետությունները չկան հզոր ունեցող, եթե իրանք Իրանն էլ կարողանան հասնել նրան, որ կազմալուծում է, մոտիկա 5-10 տարվա ընթացքում Իսրայելը շահում է, բայց ռազմավարական առումով, ռազմավարական երկար դիստանցիայի վրա Իսրայելը կանգնում է լրիվ ուրիշ սպառնալիքների առջև, որ ինքը չի կարողանալու հաղթահարել։ Այսինքն կարելի ասել, որ այդ որոշումը այնուամենայնիվ, եթե իսկապես կարելի ասել այո, բայց այնուամենայնիվ ես ուզում եմ հարցը հնչի, որ այս պահին այսպես ճոճանակ է եւ անկանխատեսելի Թրամփից է կախված, թե որ ուղղությամբ կգնա այդ ճոճանակը դեպի պատերազմ Իրանի հարցում, թե ոչ։ Այսինքն, այսպես շատ նուրբ թիթեռնիկի աստիճան թեթև փոքրիկ մի միջամտություն եւ այս կողմ կամ այն կողմ կգնա։ Եւ դա Թրամփի տրամադրությունն է, թե հաշվարկները Միացյալ Նահանգների ամբողջ։ Ես հաշվարկների մասին այսօրվա Միացյալ Նահանգների ադմինիստրացիայի հետ կապված չեմ ուզում խոսել, այդ անհնար է հաշվարկել, կարող է իրանք հաշվարկում, ես չեմ կարող։ Իսկ պատասխանեմ մետաֆորայով, տենց ասեմ, հա, հարց կախված է նրանում, որտեղ են որոշում ընդունելու, Երուսաղեմում են ընդունելու որոշումը, թե Վաշինգտոնում, որտեղ է գտնվելու որոշման կենտրոնը։ Դա կարող է լինել Երուսաղեմ, այդ ժամանակ մենք ստանում ենք պատերազմ, որը ազդեցություն դա կարող է ունենալ Վաշինգտոնում։ Նշանակություն չի, դա թե մեխանիզմների մեջ եք մտնում։ Այսինքն Վաշինգտոնը գործի ըստ Իսրայելի որոշման։ Հա, то есть որտեղ է կենտրոնը, որտեղ որոշում է ընդունում, Երուսաղեմը։ Դուք ենթադրում եք, որ դա հնարավոր է, որ Երուսաղեմում որոշում ընդունվի եւ Միացյալ Նահանգները կատարեն Երուսաղեմի որոշումը։ Իհարկե կարող է տեղի ունենալ։ Ինչ մենք տեսնում ենք Գազայում, ցեղասպանությունը, որ տեղի ունենում Գազայում, այդ որոշումը հաստատ ընդունվել է Երուսաղեմում, ոչ թե Միացյալ Նահանգներում։ Դա չի բխում Միացյալ Նահանգների ազգային շահերից։ Գազայի պատերազմի սկսելը եւ վարման ձևը, նպատակները, որը դրված են այնտեղ, դա Երուսաղեմի Իսրայելի շահերն են, ոչ թե Միացյալ Նահանգներին։ Ես դա տեսել եմ։ Այն, որ ինչ մենք ունեցել ենք Արցախում, որտեղ Իսրայելը նույն ձևի մասնակցել է, այնտեղ շահերը եղել են Թուրքիայի, Ադրբեջանի, Իսրայելի, ոչ թե Միացյալ Նահանգների։ Այն ժամանակ նույն ձևի Տրամպը խոստացել է մեզ մի քիչ, եթե հիշում եք այդ խոսքը, մի քիչ դիմացեք, ամեն ինչ նորմալ կլինի, բայց իրականում իրականացվել է Թուրքիայի, Իսրայելի, Ռուսաստանի շահերը։ Դրա համար այն, որ Միացյալ Նահանգները լինելով հիմնական ռազմական գործոնը եւ ներուժը, դա չի նշանակում, որ Միացյալ Նահանգներն են որոշում ընդունում։ Եթե մենք կարողանանք ունենալ վիճակ, երբ Տրամպն է ընդունում որոշումը, Տրամպը ուզում է ունենալ գործարք, Տրամպը ուզում է պայմանավորվի Իրանի հետ, բայց Տրամպն է որոշումը ընդունելու, թե այսօր անունների տակ Նետանյահուն, ես չեմ կարող պատասխան տալ։ Նույն վիճակը ռուս-ուկրաինականում է։ Նույն Այնտեղ է Պուտինն է որոշում։ Այնտեղ որոշում է Պուտինը, Տրամպը, այնտեղ ավելի հստակ է վիճակը, մենք տեսնում ենք, ես տեսնում եմ, որ այնտեղ որոշում է Պուտինը, Տրամպը ուղղակի կատարում է Պուտինի տեսած որոշումները եւ լուծումները ուկրաինական պատերազմի վերջ, այնպես որպես մոտ տեսնում է Ռուսաստանը որպես հաղթանակ։ Եվ Միացյալ Նահանգները մինչև այսօր գնում են այդ ուղղությամբ եւ այն ռազմավարության ներքո, որտեղ Ռուսաստանը ստանում է այն, ինքը ինչ ուզում է։ Արդյոք կարող է փոխվի վիճակը, թե չէ, չեմ կարող ասել, որովհետև ինձ համար նույն ձևի անհասկանալի է, ինչու Պուտին ունենալով Թրամփին, ի վերջո ապտակ է տալիս Թրամփին, հրապարակորեն հասկանալով, որ Թրամփը շատ բանա անձնական մակարդակը վրա շատ զգայուն է։ Այս վերջի հարվածները նկատի ունեի։ Ասում վրա հայտ հարցված կա, ինչու ես դու հարվածում եւ սպանում այդքան քաղաքացիներին, երեխեքին, հասկանալով, իմանալով, որ աշխարհը հարձակվելու է Տրամպի վրա, ասել որ դու թույլ ես, որ դու Ռուսաստանին ես, որ Պուտինն է քեզ թանադրում, որ Պուտին ինչու է Պուտինին դա պետք, ես չեմ կարողանում հասկանալ որպես ռազմավարություն, բայց կարող է Պուտինն էլ է Ուժի հանձնավորություն։ ցուցադրում։ Չէ, ուղղակի նույն մենք խոսել ենք իր Նիկոլ Փաշինյանի մասին, որտեղ կա անձնականը եւ անձնական անհնար է տարանջատել անձնականը օբյեկտիվորեն, իսկ կարող է Պուտինը նույն ձևի անձնավորությունը եւ իրան այդ զմայլությունը ապտակ տալ։ Բայց Թրամփը դիմանում է այդ ապտակին։ Թրամփը, որը սիրում է հաղթել։ Չեմ կարծում, որովհետեւ մի ապտակ, երկու ապտակ, հետո դառնում է պրոբլեմատիկ, որովհետեւ ինքն էլ է էգո, մեծ էգո ունեցող, անսահման էգո ունեցող, ինքը չի ուզում, որ իրանական պատերազմը վերջանա որպես Պուտինի թելադրանքով։ Ինքն է ուզում։ Եվ անկախատեսելի Տրամպը կարող է մի վայրկյանում տենց փոխվի ամեն ինչը։ Պուտինը շատ վտանգավոր խաղ է սկսում, բայց մնում է սպասել Գայանե, ուղղակի անհնար է, ինձ համար ի սկզբանե վիճակը անհնար է, որովհետև մենք ստիպված ենք խոսել ոչ թե աշխարհաքաղաքական, ռազմական գործոնների տրամաբանության մասին, բայց պիտի գնահատական տաս անձնավորություններին։ ապագան կախված է անձնական զգայնություններից, պրոբլեմներից, հպարտությունից, ատելությունից եւ այլ եւ այլ։ Ոնց է դե տեսնում անհատի դերը պատմության մեջ։ Բայց այդքան մեծ հայտնի ձևակերպումը։ Եւ Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի հարաբերությունների մեջ եւ հայկական պրոբլեմի սպառնալիքների առջեւ ինձ համար անընդունելի է, երբ Հայաստանի ապագան, հայ ազգի ապագան կախված է մի անձնավորության հոգեկան, հոգևորական, չգիտեմ, մնացած գործոններից եւ վիճակից։ Այդ անհնար է անհաշվարկել, դու պիտի արդեն ուրիշ մասնագետներ ունենաս եւ չեմ կարծում ինչ որ մեկ կարող է ինչ որ կանխատեսելի պրոգնոզներ տա այդ վիճակում եւ ինձ համար դա շատ ու շատ վտանգավոր է որպես մասնագետ, որպես անձնավորություն։ Մենք ապրում ենք մի աշխարհում, որտեղ ամեն ինչ անձնավորացված է այն մակարդակի վրա, որը դառնում է ֆանտաստիկ ինչ որ աշխարհում ես գտնվում, որտեղ ինչ որ կանխատեսումներ անել, պրոգնոզներ անել ստանում է շատ ու շատ դժվար։ Իրանի հետ ասացի, որ երկու թեմա ունեինք, առաջինը այդ Իրան Միացյալ Նահանգներ ինչ կլինի, եւ երկրորդը այս ինֆորմացիան արդեն կար, հնչել էր։ Այժմ Իրանի փոխարտգործնախարարը կրկին կրկնեց, որ Իրանը ասում է հետեւյալը. մենք Իրանը պետք է իր ջանքերը կենտրոնացնի Հայաստանի հետ ռազմավարական հարաբերությունների փաստաթուղթ ստորագրելու ուղղությամբ։ Նա ասում է, որ քանի դեռ երկու կողմերն էլ ցույց են տալիս իրենց հետաքրքրությունը, այսինքն եւ Իրանը եւ Հայաստանը այժմ ցույց են տալիս իրենց շահագրգռվածությունը ռազմավարական հարաբերությունների փաստաթուղթ ստորագրելու ուղղությամբ, մենք պետք է աշխատենք ավելի քրտնաջան նպատակին հասնելու համար։ Եկեք հիմա դիտարկենք սա ինչ փաստաթուղթ է ռազմավարական հարաբերությունների փաստաթուղթ եւ հիշենք այդ ուսումնական վարժությունները, որ արեցին ռազմական, հա, յուրաքանչյուրը իր երկրի տարածքում արեց, բայց երկուսն էլ ոնց որ թե համատեղ էր, համատեղ արեց, ճիշտ սինխրոնիզացված են, այսինքն համատեղ ասելը Եկեք տեսնենք հայ-իրանական հարաբերությունները այն կոնտեքստում, որում մենք դիտարկեցինք, ինչ դիտարկեցինք։ Առաջինը, որ Իրանը եւս հետաքրքրված է Հայաստանի այդ պայքարի մեջ է, Ռուսաստան, Թուրքիա, Իրան, դուք ասացիք այդ երեք ուժերը Հայաստանը իրենց համար հետաքրքիր տարածք է, եւ երկրորդը, երբ որ մենք խոսեցինք այն մասին, որ Իսրայելի եւ Միացյալ Նահանգների հնարավոր ագրեսիայի դեպքում Ադրբեջանը եւ Թուրքիան հակաիրանական են լինելու։ Հիմա դիտարկենք, տեսնենք ի դեմս Հայաստանի Իրանը ինչ երկիր է տեսնում եւ Հայաստանը ի դեմս Իրանի ինչ է։ Դուք փաստորեն պատասխանել եք արդեն հարցին, Գայանե, ես կարող եմ չխոսալ դաժե։ Այն վիճակում, որը մենք այսօր ունենք, Հայաստանը պիտի սպասի։ Պետք չէ ոչ մեկի հետ ստորագրել ինչ-որ ռազմավարական թուղթ Իրանի հետ։ Պետք է սպասել, տեսնել Իրանի նկատմամբ ինչ որոշում է ընդունվեց, խաղաղ ճանապարհ, թե պատերազմի ժամանակ, այդ ժամանակ Հայաստանը կողմնորոշվի։ Ավելին, Հայաստանը պիտի ստորագրի մի քանի ռազմավարական փաստաթղթեր եւ ձևավորի ռազմավարական հարաբերություններ ուրիշ ուժային կենտրոնների հետ, եւ Իրանը այստեղ առաջնորդը չի, առաջինը չի այդ քայլում։ Հայաստանը պիտի ջանքեր դնի եւ ստորագրի ռազմավարական փաստաթուղթ, շրջանակային փաստաթուղթ Ֆրանսիայի հետ, Հնդկաստանի հետ, Միացյալ Նահանգների հետ, հետո Հայաստանը կարող է մտածի եւ ռազմավարական հարաբերություններ ձևավորի Եգիպտոսի հետ, ասենք, արաբական երկրների հետ։ Իսկ հետո զուգահեռ կարելի է մտածել Սաուդյան Արաբիայի եւ Իրանի հետ ստորագրել ռազմավարական հարաբերությունների փաստաթուղթ։ Դա տեսնում եք ինչքան երկար եւ նուրբ պրոցես է դառնում։ Եւ հայկական դիվանագիտության գլուխը դրա մասին եւ Նիկոլ Փաշինյանի գլուխը դրա մասին չպիտի ցավի, չակետներում չպիտի ցավի։ Այդ պրոբլեմները հորիզոններից հեռու են։ Դու այսօր պիտի մտածես լրիվ իր հարցերի մասին, պիտի ասես շնորհակալություն Իրանին, որ դու այդպես ցանկություն ունես, մենք կմտածենք դրա մասին, ողջունելի է ձեր ցանկությունը, բայց որևէ կոնկրետ քայլ այդ ուղղությամբ այն վիճակում, որ մենք այսօր ունենք, անել չի կարելի։ Շնորհակալ եմ եւ մեր զրույցի վերջում դիտարկենք Նիկոլ Փաշինյանի երկու, այսօր շատ է խոսվել, շատ հայտարարություններ են արվել, երկուսի վրա ես կցանկանայի մեր բոլորիս ուշադրությունը դարձնել։ Առաջինը, նա ասում է Ադրբեջանի զինված ուժերի կողմից հրադադարի ռեժիմի հաճախի խախտումներով, դրա մասին եք մեղադրում, Ադրբեջանը մեղադրում է Հայաստանին եւ Հայաստանից էլ ասում են, որ Ադրբեջանից են կրակում, բայց նա ասում է հետեւյալը. Ադրբեջանի կողմից թույլ տված հրադադարի ռեժիմի խախտումները, հիմա իր մեջբերումը, հիմնականում կրում են չթիրախավորված բնույթ, չնայած վերջին մեկ ամսվա ընթացքում Սյունիքի մարզի Խնածախ գյուղի թիրախավորման երկու կոնկրետ դեպք է արձանագրվել։ Առաջինը, ինչպես կարելի է ձևակերպել այդ խախտումները չթիրախավորված, եթե դուք ունեք արդեն թիրախավորումներ, առաջինը դա է, որի վրա ուշադրություն դարձրեցի եւ հիմա մենք ընդհանուրի մեջ դա կդիտարկենք, եւ երկրորդը վարչապետն ասում է որոշ վերլուծաբաններ, վերլուծություններ ասում են, որ սպասում է ռազմական էսկալացիա եւ ասում է պատերազմի որևէ հիմնավորում չկա, հիմնավորման մասին է խոսքը։ Եվ շարունակում է. Հայաստանն ու Ադրբեջանը ճանաչել են միմյանց տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը, միջազգայինորեն ճանաչված սահմանի անխախտելիությունը։ Հայաստանի եւ Ադրբեջանի երկկողմ եղել է այդ ճանաչումը, պարոն Արզումանյան։ Չկա նման հայտարարություն։ Ներեցեք, ես ընդհատում եմ, բայց դա մեկնաբանել Չէ, ես կանգնեցի, որովհետև ընթերցեցի եւ ասում է Հայաստանը եւ Ադրբեջանը ճանաչել են միմյանց։ Մենք ինչ որտեղ գուցե մենք բացենք, բաց թողում է, իմ կողմից է բաց թողում, գուցե ես Չկա Ադրբեջանը ինչ որ ձևով ճանաչում է, թե դա այդ Ալմաթին է, որը էլի տենց պարզ չի։ Գուցե Ալմաթին նկատի ունի պարոն Գայանե, ես չեմ կարող մեկնաբանել Հայաստանի վարչապետի ասածը, որովհետև դրանք լրիվ հակասում են իրականության։ Հայաստանի վարչապետը լրիվ կտրված է իրականությունից, ռազմական իրականությունից, որովհետև պատերազմը չի դադարել, մենք ունենք հրադադար, պատերազմը շարունակվում է, հիբրիդային մեթոդներով շարունակվում է։ Մենք չունենք որևէ դիվանագիտական պրոցես, որտեղ դու կարող ես հայտարարես, որ երկու կողմը չեն հայտարարել իրանց ճանաչում են սահմանները եւ այլ եւ այլ։ Ադրբեջանը հայտարարել է, որ ինքը ուզում է վերցնի Սյունիքը եւ Զանգեզուրի միջանցքը։ Դա նմանից ասում է։ Ադրբեջանի կողմը խոսում է արևմտյան Ադրբեջանի մասին եւ այլ եւ այլ։ Փաստորեն ես սկսում եմ մեկնաբանել ջերմուկից դեռ ջերմուկը եւ այլ, տես ես չեմ ուզում մեկնաբանել Հայաստանի վարչապետի խոսքերը։ Իրան կարծիքը, իրար հայտարարությունը լրիվ կտրված են իրականությունից։ Ինձ ավելի ուղղակի ցավալի է, որ դա լսում եմ Հայաստանի պարլամենտի ամբիոնից։ Դա վարկաբեկում է եւ մեծ հարված է հասցնում հայկական պետականության վրա, որտեղ ողջ աշխարհը տեսնում է ինչքան ոչ ադեկվատ է Նիկոլ Փաշինյանը։ Եվ դա կօգտագործվի, իրանք կմանիպուլյացնեն։ Եվ ես որպես փորձագետ, որպես անձնավորություն, որպես քաղաքացի, որպես հայ, ստիպված եմ մտածել ոչ թե ուրիշ ուղղությունների մասին, որը մենք խոսացել ենք, բայց պիտի մտածեմ ոնց ես պիտի կարողանամ ինչ-որ սահմաններում պահեմ իմ երկրի իշխանություններին եւ Նիկոլ Փաշինյանին, որովհետեւ եւ իշխանությունը եւ Նիկոլ Փաշինյանը փաստորեն ոչ ադեկվատ են եւ կտրված են իրականությունից եւ ռմբակոծում են քո գյուղերը, դու ասում ես, որ պատերազմը վերջացել է։ Ոնց մեկնաբանես, պետք չի։ Դրա համար ուղղակի այստեղ մեր բեռն է ծանրանում Գայանե, եւ հույսով եմ, որ հայ ազգը կկարողանա հաղթահարել այդ պրոբլեմը 2026 թվականին։ Մենք պարտավոր ենք գտնենք ուրիշ լուծում, որտեղ չկա Նիկոլ Փաշինյան, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, Լևոն Տեր-Պետրոսյան։ Եկեք մտածեք դրա մասին որպես պատասխան։ Ուրիշ պատասխան, ուրիշ ելք այստեղից ես չեմ տեսնում։ Ես շատ շնորհակալ եմ պարոն Արզումանյան այսօրվա զրույցի համար։ Շնորհակալություն սիրելի հայրենակիցներ նաև ձեզ, որ լսում էիք մեզ եւ մեզ հետ էիք այս ընթացքում։ Ռազմական եւ անվտանգության հարցերով փորձագետ, քաղաքագիտության դոկտոր Հրաչյա Արզումանյանն էր մեր զրուցակիցը այսօր։ Զրույցը վարում էր Գայանե Առաքելյանը։ Բարի ձեզ։